խելոք նստեք տեղներդ, խելոք նստեք տեղներդ, միջոր չեկերը ոստիկանության կողմից արդեն այդ քրեական գործը բանը կլինի, կիմանաք փողերը ով որտեղ ա ուղարկել, ինչ ա ուղարկել։ Ասում եք փողերը ուրան հաճ մի 5 րոպե հետո չի անցնում, գրում եք Վաչե Կարապետյանը բժիշկ, լավ մարդ է, Վաչեի ֆոնդին փող ոչ մեկ չի ուղարկել, ուղարկել են մարդիկ, տվել են զինվորի համար, Վաչեն լավ ա, Վաչեն վատ ա, դա 100 անգամ բացատրեցի, դրան փող չեն տալի, որ լավ ա, փողը տալիս են, որ այդ մարդը վիզա առ, տանի փողը հասցնի տեղ, համահայկական հիմնադրամ, ես հավատում եմ համահայկական հիմնադրամին, ես հավատում եմ, որ ցանկացած լումա, որ հասնում ա համահայկական հիմնադրամ, ճիշտ ձևով օգտագործվում ա, բայց ես չեմ հավատում, որ դուք ճիշտ ձևով եք օգտագործում, որովհետև տեսել եմ, եւ դուք խաբում եք, խաբում եք, ասում եք զինվորին ա փողը գնում, հետո ասում եք ամիսներ ձեր հետևից ընկնելուց հետո ասում եք ավտոբուս ենք առնելու, նկար մկարեք ցում, ուր ա այդ ավտոբուսների միջայլոց, մայիսի մեկ եղավ, հեսա հունիսա գալու, հուլիսա գալու, ավտոբուսների ինչ եղավ, չեկեր ուրա, ինչ եք անում, հանրության ինչ եք սպասել տալի, հիմա կմտնեք ասեք զրպարտում եք մեզ, հանրությանը զրպարտում եք, հանրությանը սադրում եք, չեկերը ներկայացրեք գումարների, որ հայաս ասել է Հայաստան, որ համարի վրա է նստել, որ համարից որտեղ է գնացել ու երբ, մեկ, երկրորդ ավտոբուսները ինչ եղավ, ինչ եք հիմա ավտոբուս առնում, պատերազմը սկսել է սեպտեմբերին, վերջացել է նոյեմբերին, հիմա ավտոբուս եք առնում, որ ինչ, կամ ավտոբուս առնում եք, աստծուն սիրեք, առեք, գնացեք, ասում եմ, ասել եմ ձեզ, փորեք մետրո քաշեք Արցախ, բայց ժողովրդին տեղյակ պայք, ժողովրդից փող եք վերցրել, որ զինվորին տանեք տակ, չի կարելի այդպես վարվել, սիրելիներս, հարգելիներս, լեզվ ձերդ խոսան, երևի սա ձեզ փոխի, իսկ այդ նյուզերը, այդ միշիկ նյուզերը, որ դնում եք ասենք մի հատ նկար, որ չգիտի դուք ով եք, ինչ եք ու դեսպանի անունից եք խոսում, այդ ձեր դեսպանը ուր ա, եթե ձեզ դեսպանը այդքան ձեզ տվել ա այդ ուժը, որ իր անունից խոսակ, իրան ինտերվյու անեք, բան անեք, մի անգամ չլսեցինք այդ դեսպանը, ասիմ Ժորժյան, գումարը հավաքվել ա, ստես ստես տես, այս էլ չեկերը, այ մարդ ցես բան ոնց կլնի, դեսպանը դեսպան չի, տերտերը ընդհանրապես պոլիտիկա, դաշնակ պոլիտիկիստ, դա լավ, տերտերը այդ մարդուն ինչ եք թողում մտնի այդ եկեղեցին, չեմ հասկանում, Հունաստանում հայրին եմ հիմա դիմում, իմ սիրելի հայր, որ շատ ուժեղ եք, հզոր եք, այդ մի փոքր խմբին ինչ եք թողնում այդպիսի բաներ անեն, ախր գիտեք ոնց ա Ժորժյան, ես միշտ կրկնել եմ, հիմա որ էսի ձեն չհանենք, Հոլանդիայում էլ նույնը, ցանկացած տեղ ձեն չանենք, մյուս անգամ աստված ոչ անի, մի բան սկսի պետ լինի Հայաստանին օգնել, ժողովուրդը չեն տալու, սրանք ուրիշ բան են ասում, ասում են ձեն մի հանի, թե չէ ժողովուրդը չեն տա, ժողովուրդը արդեն չեն տալի, ես դրա համար եմ բարձրաձայնում, ում հետ խոսում եմ, ասում ա կներես, ես իմ համահայկական հիմնադրամ չեմ տալու, ասում եմ ինչի մեկ ասում ա պարգևա վճար են տալի, այ այդ տերտերի այդ ասասների վրա, որ 0.0% փաստ ունի, թե այդպիսի բան կա, թե ստեի փողը գնացել ա պարգևա վճար, կամ այդ ինչ ասելու բանը, կամ ասում են փողը տվել ենք չի հասել, ասում եմ ինչի ասում են այ Պարսկաստանի օրինակը, այ Հունաստանի ուրա չեկերը, գիտակից մարդիկ, ոչ թե ասացի վրա, ասում են չեկերը ուրա, ինչի ծուր չեն, ինչի չեն տրամադրում, հասկանում եք Ժորժան, լավ, խաղում եք ձեր խաղերը, խոսքս այդ միշիկ նյուզ ու նրանց պապաների մասին ա, խաղում եք ձեր հրաման ունեք, ՀՀԿ-ա, դաշնակա, չգիտեմ ինչա, հասկացանք, նույն բանն եք, Քոչարյան դաշնակ, նույն բանն այն ա, միացան նորից, յանի այդ անցած տարիները միացած չէին, յանի սպարապետին դուք չսպանեցիք,
Յանի մարտի 1-ին կապ չունեք, հոկտեմբերի 27 կապ չունեք, որ մի նույն բանն եք, նույնն եք։ Մի տենց սիրուն հայրենասեր ձևացեք, որովհետև հայրենասեր բան չկա ձեր մեջ։ Բայց գոնե հանգիստ նստեք տեղներդ։ Մարդկանց խոսալ եք տալ, այն ասել ասող, հիմա բոլորը դոդ են կլնգում, թողեք թող կլնգեն, ինչ ուզում եք ձեր վրա վերցնեք հիմա։ Հիմա տեսնում եմ գրում են Հունաստանից, այդ Միշիկ նյուզի պաշտպանիչները եկան։ Բա պարզ է, պետք է գաք մի խմբով այդպես թալանեք արել, հիմա էլ պետք է մի խմբով էլ գաք պաշտպանեք։ Այդ խմբը խմբակայինն է, դրա համար եմ ասում։ Տերտերը, դեսպանը, այն հավաքողը փողերի են, տեր վաչի է, ինչ է, ես իմով։ Իրար այդ միացին մի հատ լավ էլ խումբ եք կազմ էլի։ Չեկերը ներկայացրեք, չեկերը, փողերի չեկերը, որտեղ է հասել, ինչ համարի վրա եք ուղարկել, ինչ եք խափում, ինչ եք ասում համահայկական հիմնադրամի վրա է նստել։ Կամ եթե նստել է, ինչ եք ասում ավտոբուսներ ենք առնում, զինվորի համար եք փողը հավաքել։ Չասեք, չէ, վիդեոները կա, սաղ, ինչքան ուզում եք ջնջեք, զապիսը արած։ Սա էլ էս fake news-երին։ Expose եմ անելու ամեն անգամ, եթե տեսնեմ սադրիչ նորություններ եք տարածում, եթե տեսնեմ սուրբ եք ձևանում, զինվորի, դուք զինվորի անունը չտաք։ Ձեր էջում զինվոր բառը չգրեք, գրեցիք, ես ձեզ expose եմ անելու։ Դուք ինչ գիտեք զինվորի ինչ է։ Դուք զինվորի համար փող հավաքող, զինվորին փող չտվող մարդիկ եք։ Զինվոր։ Դուք գիտեք զինվորը ինչ բան, հա։ Ժորժան, մի փոքր էմոցիոնալ կներեք ինձ, ուղղակի այդ նորությունը, որ տեսնում եմ, այտենց մի քիչ բանա, ոնց որ ինչ որ հասկանում եք, ինչ որ մեկը, որ ինչ որ բան ասում, որ ճիշտ չի, կամ կասկածում ես, ասում ես լավ, բայց ինչ որ մեկը, որ գիտես, որ այս մարդիկ, ասենք, այնքան կեղտ կա տակները, դու գիտես արա սոցիալով ապրող, ահա, մի օքի մտելա էլի fake նկարով, բանով, հուներ են գրած, բան, սադրանք, մադրանք, սադրեք, բայց ձեր վերջը 40 օրը, հասկանում եք։ Ես ձեզ հստակ ասում եմ, ադվակատը Հայաստանում արդեն աշխատում է այդ ուղությամբ։ Չեկերդ գալու է, եթե դուք չտակ, դատական գործով, ոստիկանությունով ենք բերելու։ Հլա էդի մի հարց է, երկրորդ հարցը այն է, որ զինվորի համար փող եք հավաքում, ոչ միայն հայերից, հունացիքին էլ եք ասում զինվորի համար, ու գնում հիմա ասում եք ավտոբուս ենք առնելու, հետ էլ աշկս տեսնի, հավատամ։ Հա, Ժորժան, նորից ներեղություն, մի փոքր էմոցիոնալ, բայց պետք է, չի կարելի հանդուրժել այսպիսի բաներ, պետք է ամեն ինչը լինի օրենքի շրջանակներում և էտիկայի և ասում թասիբի և մի քիչ նամուսի մեջ, հասկանում եք։ Ես կարծում եմ, ինքս կարծում եմ, պատերազմի ժամանակ այդպիսի մախինացիաներ անելը, զինվորից գողանալը, բանը, դա ստորություն է, Ժորժան, ամեն ինչի ասել եմ, չափ ու սահման կա։ Ասենք, եթե ինչ-որ մեկը փող է գողանում, ասում ես փող է գողանում, այն մեկ ասում ես գող է, բայց չափ ու սահման կա, չի կարելի ասենք այդ զինվորի հայրենիքի բանի փողերը տենց օգտագործել ու ժողովրդին չտրամադրել ապացույց, որ սենց ա եղել։ Չի կարելի դուրս գալ ասել փողերը գնում է պարգևա վճար, որ դուք ուղարկում եք համահայկական դրամ, մի ուղարկեք ուղիղ համահայկական հիմնադրամ։